պատկեր ասեմ, դա այն կթուկովն է, որ մեզ կաթա տալիս։ Մեր բիզնես միջավայրը ավելի շատ կերակրող մայրիկի անման։ Մարդիկ պատգամավորական մանդատը օգտագործել են կոնկրետ իրենց բիզնեսների համար։ Անունները հրապարակված են։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին 10 միլիարդ դրամի աջակցություն ենք ցուցաբերում։ Դիմումները ներկայացնելու պահին դուցարված ընկերություն չի եղել։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը համառորեն չի հրապարակում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի այն ընկերությունների ցանկը, որոնք կառավարության որոշմամբ 10 միլիարդ դրամ պետական աջակցություն են ստացել։ Ձեր կարծիքով, ինչու են պաշտոնյաները հանրությունից թաքցնում մասնավոր ընկերությունների անունները, որոնց հատկացված միջոցները գոյացել են հանրության հարկատների հարկերից։ Իրավունք չունեն նման բան անելու։ Յուրաքանչյուր լոման, որը ծախսում է բյուջեից, պետք է անպայման հաշվետվողականություն ունենա իր հետևից։ Նույնիսկ գիտեք, պաշտպանության նախարարությունը որոշակի հաշվետվողականություն է ունենում, կարծեմ ԲՏԱ նախարարությունը պաշտպանության նախարարություն կամ ուժային այլ կառույց չէ, իրավունք չունեն նման գործելը ոչ ընդհանրապես գոյություն ունենալ Հայաստանում։ Կոնկրետ տվյալ դեպքի հետ կարող եմ ասել, որ դրամաշնոր տալու իմաստ ընդհանրապես չեմ տեսնում, որովհետև յուրաքանչյուր բիզնես իրենց բացատրությամբ դրամաշնորը տրվել է այն պատճառաբանությամբ, թե դրամ և դոլար փոխարժեքների տատանման պատճառով ՏՏ ոլորտները մեծ կորուստներ ունենում, մեծ կորուստներ ունեցել բոլոր բիզնեսները, նամանավանդ արտահանումով զբաղվող բոլոր բիզնեսները, և եթե մենք տալիս ենք ինչ-որ մեկին դրամաշնոր, ապա պետք է հավասար բաշխենք բոլորի մեջ։ Վերջերս պարզվեց, որ 10 միլիարդ դրամ պետական աջակցություն ստացած ընկերությունների 4-ը լուծարման գործընթացում է, 10-ից ավելի ընկերություններ ժամանակավոր դադարեցրել են գործունեությունը։ Սա պետական միջոցների փոշիացում կարելի է համարել, աջակցության այս գործընթացում կոռուպցիոն ռիսկեր կարող են լինել։ Ինքնանպատակ չէր այդ գումար տալը, ըստ կառավարության տված բացատրությունների, գումարը տրվում էր նրա համար, որպեսզի ՏՏ ոլորտները ինչ-ինչ պատճառով չհեռանան Հայաստանից, խնդիրների պատճառով չհեռանան Հայաստանից, բայց այստեղ գալիս ենք մի իրողության, որ գումարը տրվում է և դրանից հետո ընկերությունները փակվում են, դրանից առաջ հետո ընկերությունները փակվում են, նույնիսկ մի զավեշտալի հատված տեղեկացա, որ ընկերությունը հենց գումարը ստանալու պահին արդեն տեղյակ էր պահել նախարարությանը, որ գնում են փակման և այդտեղից դուրս գալով գնացել էին պետրեգիստր և փակման հայտարարություն էին տվել։ Սա կոռուպցիա է, բաց այդ կոռուպցիա է, սրանից ավելին չի կայլել, կոռուպցիայի ձևակերպում սրանից ավելի ճշգրիտ հնարավոր չէ տալ, կարծում եմ։ Պետությունը աջակցություն է ցուցաբերում խոշոր ՏՏ ընկերություններին, զուգահեռաբար դժվարացնում փոքր ու միջին ձեռնարկությունների գործունեությունը, որքանով է հիմնավոր խոշորները հաջող դրողում են բիզնեսը, որպիսի կարողանան օգտվել բարենպաստ հարկման ռեժիմից արդարացումը։ ՏՏ ոլորտների մեծամասնությունը Հայաստանում, ճնշող մեծամասնությունը, վերջնական պրոդուկտ չեն ստեղծում, այլ կարելի ասել հանքարդյունաբերության պես մի բան են, ընդամենը հումք են արտահանում, այսինքն լուրջ արժեք չեն ստեղծում երկրի տնտեսական միջավայրում, բայց ունենք մանր և միջին բիզնես, միկրոբիզնես, որոնք իսկապես ինչ-որ արդյունք են ստեղծում, այսինքն սոցիալական խնդիրներ են լուծում երկրում, արտադրանք են որոշակի տալիս, գումարի շրջանառություն են ապահովում, ի տարբերություն ՏՏ ոլորտի, որտեղ գումարները գալիս են դրսից և հոսում են հետ դեպի դուրս, այստեղ թողնելով ընդամենը միայն հարկերը, շատ չնչին հարկերը, իսկ մեր բիզնեսը, մանր բիզնեսը, ամբողջ գումարը շրջանառվում է հենց երկրի ներսում, այսինքն օֆշորներ չի գնում, արտասահմանյան ներդրողների չի, հենց Հայաստանի քաղաքացիներինն է։ Եվ սրան զուգահեռ ճնշել մանր բիզնեսին և ինչ-որ արտոնություններ տալ խոշոր բիզնեսներին կամ ոչ այնքան վստահելի բիզնեսներին, ապագա չունեցող երկրում բիզնեսներին, համարում եմ ոչ արդյունավետ և ոչ իրավացի, ոչ արդարացի նաև։ Եկամուտների պարտադիր հայտարարագրում առանց փաստաթղթավորման ապրանքների դեպքում շրջարկի 20% դույժի կիրառում, ապրանքային մնացորդի պարտադիր գույքագրում, ինչ խնդիրների կբախվեն փոքր ու միջին ընկերությունները 2024 թվականից ուժի մեջ մտնող այս և այլ նորույթներ ներառող օրենսդրական փոփոխությունների արդյունքում։ Փոքր և միջին բիզնեսը անընդհատ հարվածներ է ստանում պետության կողմից, մեծամասամբ դրանք բացատրվում են նրանով, թե խոշորն է փորձում տրովել և փոքրի մեջ հայտնվել։ Չեմ ընդունում այդ բացատրությունը, որովհետև համարում եմ, որ պետք է խոշոր ընկերություններին
առանձնահատուկ ուշադրություն դարձնի ՊԵԿ-ը եւ այս բոլոր օրենքները բերում են նրան, որ մանր բիզնեսը ոչ մրցունակ վիճակում է հայտնվում, հենց խոշորի դիմաց։ Այստեղ, այսինքն, իշխանությունը որդեգրելով նախորդ իշխանությունների քաղաքականությունը, իբրև թե պայքարելով ստվերի դեմ, իրականում պայքարում է փոքր եւ միջին բիզնեսի դեմ եւ ավելի մեծ լծակներ է տալիս խոշոր բիզնեսի ավելի հզորների ձեռքերում։ Ձեր նշած բոլոր օրենսդրական փոփոխությունները որոշակի հարվածներ հասցնում են, բայց առավել մեծ հարվածներ են հասցնում անկանխիկի մասին օրենքը, որը չմտածված եւ բանկերին միտված օրենք էր։ Հիմա գալիս է 24 թվականից, ինչպես նշեցիք, ապրանքային մնացորդի գույքագրումը եւ դրա չփաստաթղթավորված մասի հետ կապված 20%-ի տուգանումը, սրա դեմ պայքարել ենք դեռևս 14-15 թվականից։ Սա, գիտեք ինչ է, սա աչքերը փակելով մեծ ձկների վրա փորձում են մանր ձկներին խեղճացնելով ինչ-որ հարց լուծել, այսպես ենք համարում մենք, քանի որ երկրում ապրանքաշրջանառությունը վերահսկելու համար ընդամենը հարկավոր է մարքսային դարպասները լուրջ վերահսկել։ Այսինքն, այս իշխանությունն էլ նախորդի պես ընդունեց, որ ինքը չի կարողանում մարքսային դարպասները վերահսկել, այսինքն այս իշխանությունն էլ նախորդի պես ընդունեց, որ մարքսային բաց թողումների ունեն լուրջ կոռուպցիա, ունեն լուրջ կառույցներ, որոնց դեմ չեն կարողանում ոչինչ անել, եւ ստիպված գալիս ապրանքը հաշվում են փոքրիկ խանութներում, այսինքն վերջին վաճառողի մոտ։ Միկրոձեռնարկատիրությունը, փոքր ու միջին բիզնեսին առնչվող խաղի կանոնները պարբերաբար փոխելը չի ազդում արդյոք մեր երկրի վարկանիշի վրա։ Այս պայմաններում Հայաստանը չի դասվի բիզնեսի համար ոչ կայուն երկրների ցանկում։ Արդեն դասվել է, դատելով ներդրումների քանակից եւ դատելով հարևան երկրներում ներդրումների քանակից, կարող եմ միանշանակ պնդել, որ Հայաստանը ոչ վստահելի գործընկեր է համարվում արտասահմանյան ներդրողների համար։ Չնչին թվերը խոսուն ամենից ցույց են տալիս, պետք չէ այստեղ ինչ-որ հեծանիվ օրինել, ինչ-որ բան ապացուցել։ Անընդհատ հարկային կանոններ փոփոխելով երբեք ոչ մի լավ բանի չես հասնի։ Իսկ միկրոբիզնեսին նման վատ վիճակում դնելով, ստեղծվեց մի իրավիճակ, երբ միկրոբիզնեսի արտադրանքը արդեն շահավետ չէ խոշոր բիզնեսի համար գնել, քանի որ միկրոբիզնեսի տրված փաստաթղթավորումը հիմք չէ խոշոր բիզնեսի համար, ծախսերի նվազման համար։ Սրանով իշխանությունը եկավ ապացուցելու, որ իրեն հարկավոր չէ միկրոբիզնես, իրեն հարկավոր չէ փոքրիկ արտադրողներ, ինքը ամեն ինչ անելու է, որպեսզի խոշորները կլանեն այդ փոքրերին, և ընդհանրապես Հայաստանում փոքր հասկացությունը չլինի, աշխատեն խոշորները։